Նայեք, տունս եմ գրավդրել, 12 միլիոնով կես, նայեք, այ հիմա թողալ են Սիմոնյանը վերցնի, նկարեք, մինչև 26 թիվը դրվածա տունս գրավի տակ, թողալ են Սիմոնյանը մտածի օնլայն դիրույթում ոնց հսկեմ իմ խաղամոլ տղային, ոնց, հիմա ներկապահին սայթ ունի ու խաղումա, ու մի հատ սայթ չի, 10 հատ սայթա, ինքը ոնց ա ուզում, ու չապասա 25 տարեկանա, տունս գրավ եմ դրել, որովհետև ինքը գնում էր իրան մոստից քցեր, իսկ հիմա իր նույն խաղացողը խաղում ա օնլայն դիրույթում, այո, ու խաղում ա ուրիշի անուն ազգանունը, որը չեմ կարողանում հսկեմ, ես պահանջում եմ, թող բոլորը փակե Ալեն Սիմոնյանը, կամ էլ ինքը սիկտիր լինի աշոտյանի նման, սիկտիր, այո, այո, փակեր, փակեր, եղավ, այի դե պահանջում, նկարեք, 26 թիվը մինչև գրավի տակ ա տունս, 12 միլիոն ու կես,